Եթերում Ստեփանավան Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է նվիրված Ստեփանավանի քաղաքապետի խորհրդական Մելանիա Ղազարյանի հիշատակին։ Նախ տեղեկացնեմ, որ կնոջ մահվան կապակցությամբ ուղերձ է հղել քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Խորցավով տեղեկացա մեր լավ գործընկերոջ Ստեփանավանի արժանավոր քաղաքացու իր գործի լավագույն գիտակի և լավ մարդու մահվան մասին։ Մելանիա Ղազարյան մարդու և Մելանիա Ղազարյան աշխատակցի մասին կարող եմ երկար խոսել, բայց ամենակարևորը, որ ցանկանում եմ նշել, այն է, որ նա մեր քաղաքի դեմքն էր։ Նա յուրաքանչյուր մեծ թե փոքր իրադարձության ժամանակ կարողանում էր արժանապատիվ կերպով ներկայացնել մեր սիրելի բնորանը։ Աշխատակազմի ղեկավար թե խորհրդական կարևոր չէր նրա սպառեցրած պաշտոնը, կարևորն այն էր, որ նա սիրում էր Ստեփանավանը և իր աշխատանքը կատարում էր բարեխղճորեն, այնպիսի հոգատարությամբ, ասես իր տանն էր։ Կիսելով խորվիշտը, ցավակցություն եմ հայտնում Մելանիա Ղազարյանի ընտանիքին, հարազատներին, ովքեր նրա առողջությունը պահպանելու համար ջանքեր չխնայեցին։ Ձեզ համար լավագույն մխիթարությունն այն է, որ բազմաթիվ սերունդներ դեռ պիտի լսեն մեր քաղաքի պատվավոր քաղաքացու մասին։ Մաղթում եմ ուժ և համբերություն ձեզ և բոլորիս։ Մելանիա Ղազարյանի բացակայությունը քաղաքապետարանում դեռ երկար պիտի զգացնել տա։ Նրա հոգատար վերաբերմունքի ու գիտելիքների մասին այսօր բոլորն են խոսում, և հատկապես այն մարդիկ, ովքեր նրա խորհուրդներով ու փոխանցած գիտելիքներով կարողացել են վարպետանալ իրենց գործում։ Սա բոլորիս ցավն է։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Հիմա տեսանյութ նվիրված Մելանիա Ղազարյանի հիշատակին։ Ստեփանավանի քաղաքապետարանում լռություն է, վաղ առավոտից մեկը մյուսից իմանում են վատ լուրը, մահացել է Մելանիա Ղազարյանը։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում էլ հենց այս մասին են խոսում, ավելի ճիշտ շարունակում լռել։ Այս ճանապարով աշխատանքի շտապող, ապա բոլորից ուշ, աշխատավայրը լքող կնոջ նկարը ծաղիկների հետ շենքի ամենակենտրոնում է։ Գործընկերները հասնում են նկարին, կանգնում, միակնթարթ հիշում աշխատանքային տարիները ու ափսոսանքով հեռանում։ Կնոջ մահը անսպասելի էր բոլորի համար, առողջական խնդիրները, սակայն, ավելի ուժեղ գտնվեցին, ավելի ուժեղ մի կնոջից, ով ուժի, վստահության ու կանացիության խորհրդանիշ էր։ Հասակակիցների համար լավ ընկեր ու գործընկեր, երիտասարդների համար լավագույն խորհրդատու, իր բնորանի համար պատվավոր ու անասելի հայրենասեր քաղաքացի, Ստեփանավանցու համար օրինակելի կին ու սրտացավ պաշտոնյա։ Ինչպես ցավակցական ուղերձում քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանն է նշում, Մելանիա Ղազարյանը քաղաքի դեմքն էր։ Յուրաքանչյուր մեծ ու փոքր իրադարձության ու առիթի դեպքում կինն առանց երկար պատրաստվելու կարողանում էր դուրս գալ բեմ ու խոսել Ստեփանավանի և Ստեփանավանցու մասին։ Նրա մասնակցությամբ վերջին միջոցառումը Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարանի բացումն էր։ Իրեն հատուկ վստահությամբ ու միևնույն ժամանակ հայ կնոջը հատուկ հուզմունքով կինը խոսեց մոտ 2 ժամ։ Կարող էր էլի խոսել, որովհետև իր ծննդավայրի, իր համակաղաքացիների պատմությունը Ղազարյանից ավելի լավ ոչ ոք չգիտի։ Ինքն է եղել իր ուսուցիչը, փնտրել այն ճանապարհը, որով պիտի գնար դեպի մեծ արվեստ։ Հողը մի կենթանի էակ է, նա ունի իր հոգին և առանց հայրենիքի, առանց հարազատ հողի հետ սերտ կապի մարդ չի կարող գտնել իրեն, իր հոգին։ Մարտիրոս Սարյանի այս խոսքերը լավագույնս բացատրվում են, երբ ուսումնասիրում ես Մելանիա Ղազարյան հայրենասերին։ Նա գտել էր իր հոգին ու գտել էր հենց հայրենասիրության մեջ։ Բնորան, բնորան, նրա թերևս ամենասիրելի խոսքներ։ Ամեն առիթով ասում էր, քաղաքապետարանն այս գործի համար գումարներ դրեց։ Բարոյարներից մեկ այս հարցին լուծում տվեց. «Մեր քաղաքը լավն է և պետք է այնպես անենք, որ Ստեփանավանցին ետ գա, պետք է հայրենասիրություն սերմանել», ասում էր Ղազարյանը։ Մատաղ սերնդի մեջ սերմանենք այդ զգացումները, որպեսի այսօր մենք այսքան խոսում ենք արտագաղթի մասին, նաև սա դառնա մի կռվան, որ իրենց բնորանից չկտրվեն, սիրեն իրենց բնաշխարը, սիրեն իրենց քաղաքը, իրենց մարդկանց։ Ստեփանավան Նյուս հաղորդաշարի հերթական թողարկման համար տեսանյութ էինք պատրաստում, հարկավոր էր հարցազրույց քաղաքի մասին։ Քայլերը միանգամից Մելանիա Ղազարյանի աշխատասենյակ տարան, ընդամենը օրեր առաջ էր։ Դիմեցինք հարցազրույցի համար, նախ առողջական խնդիրների պատճառով մերժեց, ապա բանակցությունների արդյունքում համաձայնեց, ու մինչ տեսանյութը կպատրաստեինք, նա արդեն չկա։
Սա կնոջ վերջին աշխատանքային օրն էր ու վերջին անգամ հանրության առջև ելույթ ունենալու հնարավորություն։ Ոչ մեկին մտքով չէր անցնում ենթադրել անգամ անհնար էր։ Մելանիա Ղազարյանը այնքան ուժեղ ու հավատով լծված էր պայքարում հիվանդության դեմ, որ իրավիճակի լրջությունը դժվար էր պատկերացնել, բայց ավաղ։ Ու ամեն անգամ, երբ կինը խոսում էր Ստեփանավանի մասին, ասես դա բացառիկ հնարավորություն էր, ճանում էր բաց չթողնել ոչինչ, ճանում էր իր ազդեցիկ խոսքով ավելի գրավիչ դարձնել իր սիրելի քաղաքը, Ստեփանավանը։ Մեր քաղաքը մեզ համար մեր ծննդավայրը, մեր սիրելի վայրը, մեր բնորանը, դրա զարգացնելը մեր յուրաքանչյուր քաղաքացու մանավանդ տեղական իշխանության գլխավոր խնդիրն է։ Կնոջ ծրագրերը շատ էին ու գրեթե բոլորը կապված էին քաղաքի ու քաղաքապետարանի հետ։ Մի առիթով Ստեփանավանի մշակույթի պալատի տնօրենին խոստովանել էր, երազում եմ Ստեփանավանցի գրող Վարոս Հովակիմյանին նվիրված երեկոն վարել։ Իսկ առհասարակ քաղաքի զարգացման ծրագրից մինչև անհատներ Մելանիա Ղազարյանը գիտեր, որտեղ ինչը պետք անել, գիտեր առաջնահերթությունները։ Կարևորելով մեր պատմությունն ու մարդկանց, մենք կարևորում ենք այսօրը և հպարտանալով ձեռքբերածով փորձում նորը կառուցել պահպանելով ավանդույթները։ Ու այսպես կնոջ հետ մեր վերջին հարցադրույցը տևեց մոտ կես ժամ, մեր բոլոր հարցերին պատասխանեց, խոսեց ծրագրերից, առաջնահերթություններից ու հարցրեց. ձայնագրվում էր։ Ես արդեն ձայնագրվում էր։ Սարգիս ջան, Ստեփանավանում ծնված Մելանիա Ղազարյանը ավարտել է առաջին միջնակարգ դպրոցը, հետո կրթությունը շարունակել է Երևանի պետական համալսարանում, ավարտելով բանասիրական ֆակուլտետը, հետո աշխատանքի է անցել Ստեփանավանի Փարոս Թերթի խմբագրությունում որպես նամակների բաժնի վարիչ, աշխատանքային կարիերան շարունակել է քաղխորհրդի գործկոմում, սկզբում որպես քարտուղար, ապա կազմբաժնի տեսուչ, աշխատել է ՀԿԿ Ստեփանավանի շրջկոմում, քաղխորհրդի գործկոմում էլ որպես ընդհանուր բաժնի վարիչ, եղել է կենսաթոշակային ապահովության տարածքային կենտրոնի տնօրեն, ապա ՍԱՊՀ կենտրոնի փոխտնօրեն, Ստեփանավանի քաղաքապետարանում էլ նախ որպես աշխատակազմի ղեկավար, հետո քաղաքապետի խորհրդական, 2007 թվականից համայնքային ծառայության գլխավոր մասնագետ է, 2008 թվականից ստացել է համայնքային ծառայության գլխավոր խորհրդականի դասային աստիճան, իսկ 2009 թվականին համայնքային ծառայության առաջին դասի խորհրդականի կոչում է ստացել, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Սա էլ Մելանիա Ղազարյանի կենսագրությունն է, մի կնոջ, ով իր ողջ կյանքը նվիրել է իր սիրելի քաղաքին, մեծարել այդ քաղաքից սերված մեծերին, խոնարհվել այդ մեծերի հիշատակի առջև, իր ողջ կյանքում նա սերունդներին դաստիարակել է մեծերի ու մեծ գործերի առջև խոնարհվող լինել, իր մահով պարտավորեցրեց հիշել ու խոնարհվել իր հիշատակի առջև մշտապես։ Սարգիս Գոքորյան, Ստեփանավան Նյուս։ Տեղեկացնեմ նաև, որ Մելանիա Ղազարյանի հոգեհանգիստը տեղի կունենա մարտի 22-ին ժամը 18-ին, հուղարկավորությունը մարտի 23-ին ժամը 13-ին։ Ստեփանավան Նյուս հաղորդաշարի այս թողարկման համար այսքանը, ցտեսություն։